Հուլիսի 15-ից 18-ը գործենք միասին ծրագրի շրջանակներում Սիսիանում անցկացվեց սեղանի թենիսի մրցաշար։ Ծրագիրը ֆինանսավորվում է Սիսիանի համայնքապետարանի World Vision Հայաստանյան Սյունիքի տարածքային ծրագրի և ԵՄՆ հանուն երիտասարդության հմտություններ ապագայի համար ծրագրի կողմից։ Սեղանի թենիսի մրցաշարի մասնակցել են Սիսիանի համայնքի 14-ից 30 տարեկան երիտասարդները։ Մրցաշարն անցել է բարձր կազմակերպությամբ և մեծ ոգևորությամբ։ Հայտ է ներկայացրել 26 երիտասարդ համայնքի տարբեր բնակավայրերից։ Ծրագրի նպատակն է ֆիզիկական կուլտուրայի և սպորտի գաղափարների քարոզումը։ Մրցաշարն անցկացվեց 4 փուլերով։ Մրցավարական կազմը գլխավորում էր Անդրանիկ Սուլեյմանյանը, ում գնահատմամբ խաղերն անցել են բարձր մակարդակով։ Ես գոհ եմ և մասնակիցներից և կազմակերպիչներից, ինչ ասեմ, հրաշալի միջոցառումը, բայց թող լինի ոչ թե վերջինը, այլ սկիզբը, վերականգնողական սկիզբը հետագա մրցաշարի համար։ Մեր հավաքում է լինի ոչ թե մենակ սեղանի թենիսի կամ ֆուտբոլի, այլ սպորտի բոլոր կողմերը, որտեղ սիսիանցին պարտավոր է ցույց տալ իր հզորությունը։ Եթե պատրաստ են հաղթեմ, ինչու՞ չէ, խաղաղ պայմաններում նույնպես սրանք էլ փոքրիկ ճակատամարտեր են, որը կարելի է կազմակերպել, ու հանդիսականների թիվը շատ լինի, մասսայական լինի, կարևոր է այսպես բնույթը, մասսայականություն։ World Vision Հայաստան բարեգործական կազմակերպության ներկայացուցիչ Սոնա Ավակիմյանը ողջունեց հատկապես աղջիկների մասնակցությունը։ Իհարկե ողջունելի է նման միջոցառումների կազմակերպումը համայնքում, քանի որ այն բազմաթիվ նպատակները հետապնդում, որոնցից մեկը երիտասարդների ակտիվացումն է համայնքային կյանքին, և բացի այդ տեղի ունենում երիտասարդների համախմբում նոր ծանոթացումներ, նաև այո համայնքային երիտասարդական կյանքի ակտիվացում, ինչը վերջին շրջանում իսկապես գովելիորեն նկատելի է։ Եվ ես որպես World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպության ներկայացուցիչ իսկապես նկատում եմ այդ ակտիվությունը, և World Vision-ը միշտ էլ պատրաստ է և միշտ էլ աջակցել է նման ծրագրերի իրականացմանը համայնքներում, և կարծում եմ համայնքապետարանի հետ նման արդյունավետ համագործակցությունը շարունակական բնույթ կգրի և իր ցանկալի արդյունքները կտա։ Սոնա Սուլեյմանյանի մրցակից նրա եղբոր դուստրն էր, ով միավորներով զիջեց հորաքրոջը։ Սոնան աղջիկների խմբում զբաղեցրեց առաջին հորիզոնականը։ Կցանկանամ հաջորդ անգամ ինքը լինի այդ հաղթողը, շատ հաճելի էր, պայքարեր, լարվածություն կար, տարածաշրջանում առաջ անգամ էր նման մրցաշարի մասնակցությունը, հաճելի էր շատ, ցանկալի է շարունակելի լինի միշտ։ Տղաների խմբում հաղթող ճանաչվեց Արմեն Վազգենյանը, նրա ցանկությունն է, որպեսզի մրցաշարը կրի ամենամյա բնույթ։ Մրցաշարը շատ սպասված էր ու չէի պատկերացնում, որ այսքան մեծ աժոտաշ կարթնացնում մեր երիտասարդների մեջ։ Կուզենայի, որ ուրեմն 30 տարեկանի այդ ուրեմն սահմանը ավելի բարձր լիներ, գոնե 35, որովհետև ունեմ հասակակից ընկերներ 31-32, որոնք շատ լավ են խաղում ու մասնակցությունը ավելի հետարքիր կդառնար։ Ուրեմն կուզենայի նաև շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին մրցանակների համար, կուզենայի նաև մրցավարներին, որ շատ խելացի անցկացրեցին, նաև հաշվի առան մեր կարծիքը, չնայած ոչ պրոֆեսիոնալ։ Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը իր ելույթում շնորհավորեց համայնքում ևս մեկ սպորտային մրցաշար հաջողությամբ իրականացնելու համար, շնորհակալություն հայտնեց կազմակերպիչներին, մասնակիցներին և մրցավարներին։ Աղջիկների և տղաների խմբերում մրցանակային 3 տեղեր զբաղեցրած մասնակիցները պարգևատրվեցին համայնքի ղեկավարի պատվոգրերով և դրամական պարգևներով։ Առաջին հորիզոնականում էին Սիսիանից Արմեն Վազգենյանը և բնակոթից Սոնա Սուլեյմանյանը։ Երկրորդ պատվավոր հորիզոնականում աղիտու բնակավայրը ներկայացնող Նորայր Ղազարյաններ և բնակոթից Գրետա Սուլեյմանյանը։ Երրորդ հորիզոնականում էին Նորավան բնակավայրից Արփինե Արզումանյանը և Որոտնավանից Գառնիկ Հակոբջանյանը։ Հատուկ շնորհակալագրերի արժանացան նաև մրցավարներ Անդրանիկ Սուլեյմանյանը և Մհեր Հակոբյանը։ Բրնակոթը ճանաչվեց որպես մրցաշարի ամենաակտիվ մասնակից բնակավայր։